դուրս եկա եւ երկար էի մտածում, մեր մոտ ժամը 4-ին 10 է պակաս, երկար էի մտածում գնամ թե չգնամ, այս կողմի վրա պիտի գնայի, բայց որոշումս փոխեցի, քանի որ ես վաղը գնում եմ այդ կողքի քաղաքը, ասեցի ավելի լավ է ես գնամ այս կողմի գործերն անեմ։ Հիմա մտածում եմ, այնքան, գիտեք, անհավես եմ այսօր, որ չգիտեմ ինչ է կատարվում, երևի եղանակները ռեսկի փոփոխությունն է, կամ երևի ես առավոտյան շատ շուտ արթնացա, չէի կարողանում քնել, եւ աչքերս փակվում էր, քույրս ասում է, քնի, ասում եմ, ես կեսօրին քնեմ, վատանում եմ, իմ գլուխը պտտվում է, վատանում եմ, ես կեսօրին քնել չգիտեմ։ Իհարկե բասկետբոլի ժամանակ քնում էինք, ուզած չուզած։ Մի վայրկյան, ժողովուրդ ջան։ Եվ որոշեցի գնամ այս կողմի քաղաքը, հիմա մտածում եմ, երկու հատ գնումներ ունեմ անելու։ Չգիտեմ, մինչև ուրբաթ կսպասեմ, թե ոչ, վաղը գնեմ, երևի թե վաղը գնեմ, ուղղակի կարող է չգնամ, ալարեմ եւ չգնամ, որովհետեւ այդ խանութներից արդեն հոգնել եմ, երեխեք, կհավատաք, հոգնել եմ։ Դրա համար ավելի լավ է գնամ այսօր պոչտա, իմ գործն անեմ ու գնալ, գնում գալիս եմ, էլի սենց ալեղոտուղ։ Ապրեցինք այս քաղաքում, երեխեք ջան, 8 տարի, 8-9 տարի։ Եվ շատ լավ հիշողություններ, շատ լավ հիշողություններ ունեմ այս քաղաքից, որովհետև երեխան փոքր էր, տղաս փոքր էր, մենք երիտասարդ էինք, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Դե ինչ, կյանքն է, սա կյանքն է։ Պետք է լինենք պոզիտիվ եւ գնանք դեպի առաջ, ոչ թե հետ գանք։ Այսօր Instagram էի նայում, ասում եմ, չէ, այսօր նենց բժժած վիճակ էր, չէի ուզում տեղիցս դաժե դուրս գայ։ Պիտի անկողինս, տեսակ, անկողինը հանեցի, լվացրեցի, հարթուկ, ամեն ինչ եւ սենց նստած, այն որ աչքերս փակվում էր, բայց գտա էներգիա, որպեսզի դուրս գամ։ Հիմա եկել եմ մի երկու գնումներ անեմ։ Վերջը որոշեցի, ասեցի, ճիշտ ասած, որոշեցի, չէ, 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 հետո ասեցի, Անահիտ, լավ, բավական է, բավական է, թամբալություն անես, քեզ չի սազում, սիրելիս։ Այս մարդը էս ինչ վատ է կանգնել, այ մարդ, այս պապիկները այ սենց են էլի, մի քիչ առաջ գնամ, հետո հետ։ Այսօր հանկարծակի, դե որ ես արդեն գրանցված եմ Արտակ Արամյանի ալիքին, Instagram-յան եւ YouTube-յան եւ Facebook-յան, մեծ լավ բառ, մի հատ ինտերվյու էր տալի, այնքան հետաքրքիր բաներ խոսեց, որ ուղղակի ասեց, այն երգերը, որը որ ես երգում եմ, դրանք ես ոչ մեկ չի կարող երգել տենց, չէ՞ որ մարդը, որ ինքը գրում է, ինքն է, ինքը զգում է այդ երգը, չէ՞ որ ինքը գրում է։ Եվ ես հասկացա, որ դա ամենաճիշտն է, եւ անգամ բանաստեղծը, որ ինքը ասմունքում է իր գրածը, ինքը ուրիշ ձև է ասմունքում։ Դրա ինչ ասեմ, այն էմոցիաները, զգացմունքները լրիվ ուրիշ են, ինչ որ ուրիշ մեկը երգի։ Փիլիսոփայ էր, երեխեք ջան։ Գնացինք լավ։ На старт, внимание, марш, ժողովուրդ։ 50 սանտիմ է, սա թե 20, 50 սանտիմ։ Давай, поехали։ Փոքրիկ Ինտերմարշե է, փոքրիկ սուպերմարկետ է։ Ույ, երեխեք, անես ցուրտ է այսօր, այսօր եւ այդ։ Մանդարին ունենք, խնձոր ունենք։ Ամուսնուս համար երևի կրուասան վերցնեմ։ Ինքը կրուասան է սիրում։ Իսկ ես գիտեք ինչ եմ ուզում, ամեն սիրտս բուլկի ուզեց մածունով։ Brioche au beurre chocolat, non։ Չէ, լավ չէ, արհեստական։ Ոչ եմ, ոչ եմ։ Չգիտեմ, որ տանձն ա լավը։ Իմ ամուսինս էս տանձ ուտում էր, հիմա էլ տանձ չի ուտում։ Ահ, կարալյոկը։ Լավը չէ։ Լավը չէ, լավը չէ։ Տարա։ Սալատ եմ ման գալի, լեչի։ Չէ, եկին այդքան էլ լավը չի։ բայց իմ ամուսինը չի սիրում սենց սալատ, ես եմ սիրում։ Ուրեմն այդպես է։ Սա այնքան շուտ է փչանում, երեխեք։ Վերցնեմ մի հատ ժոնկուսը։ Թե լավ։ Շատ շուտ է փչանում, ես մի հատը հերիք է։ Ինչ էի ուզում վերցնել, մրգերից ունեմ ամեն ինչ, բանանի կարիք չկա, բանջարեղեն, գազար, գեզեր, գեզեր։ Այս գազարներն են լավը, բայց որը վերցնենք, ժողովուրդ ջան։ Գազարի կարիք ունենք, թե Սերժը կբերի։ Սերժը այն կողքի ֆերմայից վերցնում է։ Մտածում եմ։ Դե լավ, գազարի կարիք չունենք։ Ես պիտի ընդհանրապես առևտուր անեմ Դավիթենց գալուց առաջ, բայց, սալատ, մի վայրկյան, երեխեք ջան։ Սալատ, սալատ, սալատ։ Մի ձեռով չեմ կարող աշխատել, մի հատ, մի վայրկյան։ Les truites que cette taille-là, il n'y a pas plus grand. Ah non. C'est trop. Ça vient d'où, la truite? C'est Bordeaux? Non. Ok. C'est trop petit. Tu le grilles et il reste rien. Բան ես անում, խաշես էլ ոչ մի բան չկա։ Մսեղեն ինձ ոչինչ պետք չի։ Ինձ պետք է մածուն, մածուն, Ակտիվիա և սրանից էլ գնեմ, որովհետև սա շատ լավ բան է և շատ օգտակար։ Клубник վերցնեմ, ինչ է ասում։ Remise immédiatement sur le deuxième, ya։ Մի հատ клубник վերցնենք։ Մի հատ клубнիկը, մի հատ երևի թե նատուրալնի վերցնեմ։ Էս ինչ, մի հատ նատուրալնի։ Հիմա տեսնեմ կեֆիր չկա ստեղ, կեֆիր։ Կեֆիր, կեֆիր, ուր է կեֆիրների բաժինը։ Գիտեք որտեղ է կեֆիրը, օրենքով կեֆիրը լինում է կաթի տեղը։ Կարագ կաթ ունեմ, սմետան չունեմ, լավ է հիշեցի։ Կարագ վերցնեմ, որովհետև ես խմորեղեն պետք է պատրաստեմ։ Ինձ կարագ է պետք, մի պաչկա։ Այս կարագներից է վերցնեմ, մերը արդեն վերջանում է։ Բայց փոքր չափս էլ լիներ, լավ կլիներ։ Այս պրեզիդենտից չէ, սա վերցնեմ այս անգամ, երեխեք, ինչ եք կարծում, թե էսի նույնը չի։ Տախտինե, ինչ է ասում, plantain tartiné, oméga 3, Saint-Hubert, Saint-Hubert։ Էս ինչ պինդ է էս սա։ Սա օրինակ պինդ չի, չէ, էս էլ է պինդ։ Բայց որն է լավը։ Արի ու իմացի։ Ուզում եմ փոխեմ այս անգամ, անդադ նույնն ենք վերցնում, հոգնում ես նույն համից։ Président gastronomique։ Բայց էսի արդյոք լավ է։ Չէ, սա սովորական կարագ է, ես ուզում եմ, որ տանդղը լինի։ Demi-sel doux։ Մի հատ եկեք էսի փորձենք հələ այս անգամ, երեխեք։ Իրանց ֆիրման է, հələ տեսնենք լավն է, թե վատը։ Ինչ պիտի լինի։ Եկեք գնացինք լավ։ Beurre tendre. Ah non, ça c'est beurre tendre. Ah, ça c'est beurre. Et ça c'est ինչ է գրված, plantain cuisson։ Եկեք գիտեք ինչ անենք, երեխեք։ Էն գնեմ, որը որ գնել եմ միշտ։ Ավեր չկա, հետո վատը լինի, դե արի։ Ահա, կեֆիրների բաժինը ստեղ պետք է լինի։ Ես այսօր ցանկություն ունեցա կեֆիր խմելու։ Ահ, սմետանքը։ Սմետանքը։ Merci, merci beaucoup։ Կեֆիրները պիտի օրենքով այ այստեղ լինեին, կաթի կողքը։ Bio, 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 lait, non, Կաթ ա սա, կաթ, կաթ, էլ ինչ կա, ժողովուրդ ջան։ Որտեղ ա բայց կեֆիրը։ Где кефир։ Ուրեմն այստեղ չկա կեֆիր, սիրելիներս։ Չնայած ասեմ ձեզ, որ կեֆիրը խմում եմ, վատանում եմ, բայց ճակ վքնում եմ, էլի։ Ա, lait fermenté, հեսա կեֆիրը տակը։ Կաթ, ֆերմանտե արած կաթ ա կոչվում ինքը, բայց ես ուզում եի, որ վրան գրված լիներ կեֆիր։ Չկա, չկա։ Ակտիվիա, էս մածունից, Կարինե ջան, մերելու համար էս մածունն ա շատ լավը։ Բղազետ չէ, նորմալ, նատուրալն է, վայ, չկա։ Մեղա քեզ։ Էս ինչ է դատարկվել։ Vanille, բա, nature։ Դերև եկեք սենց վերցնեմ 4 հատ, 8 հատ։ Այ քեզ բան։ Այ քեզ բան։ Чё это такое? Чё это такое? Ահա, գնացինք, ժողովուրդ ջան։ Դժվարանում ենք։ Հիմնականում եկել եմ Սերժի համար ջուր գնեմ։ Հանքային ջուր ա ինքը խմում։ Այդ ջուրը շատ օգտակար ա մարսողության համար և ընդհանրապես։ Ահ, տուալետի թուղթ։ Ինձ պետք է տուալետի թուղթ։ Ո՞ւր են տուալետի թղթերը։ Ահ, պարդոն։ Սա essuie-tout է, տուալետի թուղթ։ Սպիտակ եմ գնում միշտ, քանի plis ա, trois plis։ Հա, տուալետը։ Գնացինք, քինացինք, պարաշոկ չունեմ, գիտեք, երեխեք, բայց եթե երևի կաղաֆուղ մաղաֆուղիներից կգնեմ, բայց որտեղ ա պարաշոկ, այ, էս բաժինը, Անահիտիչկայի, պետք չի, Օլյան 9.50, իմ Օլյան իմ մազերի ներկն ա, ժողովուրդ ջան, հեն ա ջուրը, գնացինք ջրի հետևից։ Այստեղ ինչ որ մի բան պետք էր, որ ես, ահ, ձեթ, ձեթ չունեի, ձեթ չունենք, սիրելիներս, տուռնեսոլ։ Էս ձեթերը կորոնայից առաջ 70 սանտիմ էր, հիմա դառել է 2 եվրո։ Ասեմ, իմացեք, էլի։ Մայոնեզ չունեմ, կարծեմ, որովհետև երեխեքը սիրում են, բայց եթե չկա, չգիտեմ, կտեսնեմ, եթե չլինի, նոր որ գնամ առևտուր կանեմ, այդ վաղ լիստով կգնամ, որովհետև սենց չեմ սիրում, էլի։ Օլա։ Դե լավ, գնանք ջուրն է վերցնենք, ժողովուրդ, ու ուղիղ տուն, դեպի տուն։ Այս բաժնում ոչ մի բանի կարիք չունեմ, շոկոլադ ունեմ։ Հիմա տեսնենք որտեղ է, ես նես ծարավ եմ։ Մի վայրկյան անջատեմ, երեխեք, ջուրը վերցնելը շատ դժվար է։ Լավ, այս բաժինը եկա։ Ուրեմն մի հատ վերցրեցի, սա ոչ թե չայ է, երեխեք ջան, այլ բուսական։ Ուրեմն սա ինչ է, մանգո և այս էկզոտիկ մրգերը, սա հինգը պլանտ, հինգը բանը, խոտաբույսեր են։ Տեսնենք ինչ է իրանից ներկայացնում։ Ռամաշկա, վեղվենը, եթե չեմ սխալվում, ուրցն է, օրանժ, օրանժ, կամոմիե բիո, տիոլ, oui, լիպա և նատուրալնի սիտրոն, սիտրոն, լիմոն։ Ես վերցրեցի մի հատ սրանից, ուրեմն էլի ուրց, թե դախսն ա, կարծեմ ուրց, և օրանժ մեջը և այլն, և այլն։ Մի հատ լավը կար, իմ ուզածը չկա։ Էն մեկն էլ նիհարացնող ա, երեխեք։ Gingembre, orange, thé vert, կանաչ չայեր են սրանք, բայց ես կանաչ չայ չեմ խմում։ Ինձ համար պետք էր ինֆյուզիոն։ Դե լավ, գնացինք, սիրելիներս։ Մի հատ նայեք, էլի, դրել ա իրա փոքր տրակտորը, երեքով, երեքի վրա գնում։ Էդի անելու բան ա, տղա ջան, էս պավարոտին ես ոնց անեմ, հա, լավ ա, հա, գոնե քաշվեց էն կողմը։ Դե լավ, գնացինք, ռալի։ Բարի լույս, սիրելիներս, մեր մոտ տեսեք ինչ գեղեցիկ ձևով սպիտակել ա արդեն։ Գիշերը մինուս ա արել։ Հուսով եմ լավ եք, ժողովուրդ ջան, բարի լույս ամբողջ հայ ազգիս և ընդհանրապես մարդկությանը։ Սիրելիներս, այսօրվա իմ լուքը սա է, Հագել եմ վերարկուն, այս վերարկուն արդեն տեսել եք։ Այ այսպես։ Այսօր ամբողջ օրը ցանկություն ունեցա սև հագնել։ Հիմա գնում եմ շատ կարևոր տեղ, գնում եմ BMW-ի գարաժը և ռևիզիայի համար։ Հիմա գնանք նստեմ մեքենայի մեջ, դուդովի կուրտկա եմ վերցրել, որտեվ մտած, նո, դուդովի կուրտկան չեմ վերցնի։ Ես են կարեչնևի որդին վերցնեմ։ Բարև ձեզ, սիրելիներս, հուսով եմ, որ լավ եք, հուսով եմ, որ ամեն ինչ նորմալ է ձեր մոտ։ Մի քիչ կթրթրա, բայց 2 րոպե ուղղակի մի բան ձեզ ասեմ։ Բոլորս գիտենք, որ BMW-ն դա համարվում է համար առաջին մեքենաներից, իհարկե, ինձ թվում է Mercedes-ից հետո, բայց BMW-ի նման չոր մեքենա գոյություն չունի։ Ես հիմա վերցրել եմ BMW-ը և գնում եմ, բան, BMW-ի գարաժ, որովհետև ասեցի ձեզ, այդ airbag-ները պիտի փոխվի, իրավունք չունենք վարելու և, քանի որ Դավիթին մեքենան վերցնում է Դավիթը, որոշեցի մի քիչ կարգի հրավիրել, տենց ա, չէ, մայրական սերը և հայրական սերն էլ անդադ, ան մի հատ կասես էնի անեն, ան այդ մի հատ կասես էնի ան, նայեն։ Ես եմ գնում այդ քաղաքը, որովհետև ունեմ գնումներ։ Ճիշտ ասած, որոշել էինք Սերժի հետ գնայինք, ասեցի մի քիչ արդեն սկսենք նոր նավագոտնի, այդ նոր տարվա նվերները նայենք, բան, բայց Սերժին կանչեցին, խնդրեցին, որ գնա, իր հարևանն ա, մեծ մարդ ա, ինչ որ բանի այդ, վառարանի մեջ չեմ ամ ինչ էր եղել, զանգեց, Սերժն ասեց, «Դե լավ, կգամ այսօր ճաշից հետո», ասի, «Ոչինչ, լավ, գնա, ես մենակս կգնամ, դեռ ժամանակ ունենք»։ Սիրելիներս, շատ-շատ շնորհակալ եմ ձեզանից, շնորհակալ եմ ձեր, ինչ ասեմ, գեղեցիկ բառերի համար, որ բոլորդ գրել եք, «Անահիտ ջան, մենք քո ճաշակին չենք կասկածում»։ Գիտեք ինչ, երեխեք, ճաշակին ընկեր չկա, շատերը կան, միգուցե չհավանեն կամ բան, կարևորը, որ քո աչքիդ համար գեղեցիկ լինի։ Ասեմ ձեզ, իմ համար, իմ զարդարանքների հարմոնիան շատ կարևոր է, չեմ ուզում շատ լցնեմ, լցնեմ, որովհետև դրանից ես հոգնում եմ և ներվայնանում եմ։ Երբ որ Դավիթը փոքր էր, այո, խաղալիքները դնում, խաղալիքներ էինք դնում ու ինքն էր միշտ շարում, գեղեցիկ մեր հիշողություն էր մանկության։ Բայց հիմա, քանի որ արդեն տարիքով մի քիչ մեծանում ես, ավելի ցանկանում ես պարզ լինի։ Ուղղակի այս տարի որոշեցի երկու կահույքների վրա, ինչպես տեսաք, ավելի հեքիաթային ինչ որ մի նոր տարվա մթնոլորտը անեի, փոքրիկ կենդանիներ, փոքրիկ տնակ և այլն, և այլն։ ԵՒ կարմիրը։ Ճիշտ ասած, Դավիթը ինձ ասեց, «Մամ, մի քանի հատ ոսկեգույն էլ ավելացրու»։ Ես չգիտեմ, հիմա ես խոսում եմ ձեր հետ, բայց ես չգիտեմ, ես ավելացրել եմ, թե չեմ ավելացրել։ Հեսա որ գնամ տուն, արդեն կտեսնեմ և կորոշեմ ինքս։ Կամերայի, ասեցի, չէ, այս մոմենտը մի քիչ դժվար է իմ համար նայելը, որովհետև սա հենց BMW-ի համար է, և ես կթողնեմ վրան, այս ամեն ինչ, այս շախժողը, այդ մարտկոցի, այդ ամեն ինչը կթողնեմ մեքենայի, որովհետև իմ տղան շատ հաճախակի օգտվում է։ ԵՒ չմոռանամ BMW-ում ասեմ իրենց, որ մենք կոնեկտե անեն իմ BMW-ը հեռախոսի վրա, և բացի նրանից, որ իմ հեռախոսի վրա, ես մի հատ էլ հարցեմ, տեսնեմ իմ տղայի հեռախոսը, ես հեսա զանգեմ, այսինքն Դավիթի հեռախոսը գիտեմ, մի հատ զանգեմ Դավիթին, տեսնեմ իրա հեռախոսն ինչ ա, 14 ա, 15 ա, կարծեմ 15 ա իրանը, դե լավ, կզանգեմ, կհարցնեմ, դա պրոբլեմ չի։ Որպեսզի միանգամից նենց անի, որ Դավիթը ինքը սիրում է երաժշտություն լսել, որ կապնվի միանգամից մեքենայի վրա, որտեվ իրանք են, ինչ-որ մի հատ կոդ կա, կոդ են խփում, հա։ Իսկ Volkswagen-ը չէ, Volkswagen-ը ավելի հեշտ է։ Դե բնականաբար Volkswagen-ը վերջի է։ Եթե չեմ սխալվում, այս BMW-ը 2010 թիվ է։ Ի տարբերություն ուրիշ գարաժների, ամեն դեպքում BMW-ը մնում է BMW, էլի։ Բերեց ինձ այստեղ մի հատ լավ սիրուն բյուրո։ Հիմա ինչ է անում ձեր Անահիտը, չկան, ձեր Անահիտը չկան, աշխատում է և կատարում իր մոնտաժը։ Հիմա հանեմ ես այս ամենը, մի հատ պայուսակս դասավորեմ։ Ժողովուրդ ջան, ընտիր եղանակ, ակնոցներս փոխենք, սուրճ են ինձ հյուրասիրել։ Մի հատ կոնֆետ հյուրասիրեն, էս լավ կլիներ ամեն դեպքում։ Այ, այսենց։ Եկա և նստեցի այստեղ, շատ գեղեցիկ ձևով, թագավորական, նայեք, տեսեք, կրիսլոյով, ամեն ինչով բերեցին, տեղավորեցին ինձ։ Ես արդեն 10 տարի է, ես այս BMW-ի կլիենտն էի համարվում։ Հիմա Volkswagen։ Հիմա ինչ անում ձեր Անահիտը, ձեր Անահիտը մի հատ իր պորտմանը ուբորկա է անում։ Հետո նոր արդեն անցնեմ, սիրելիներս, ես բանին, անուն ինչա, անցնեմ, սա ինչա, Ահա, անցնեմ արդեն իմ մոնտաժին, աշխատենք, որովհետև 30 րոպե պետք է ես այստեղ նստեմ։ Պատկերացնում էի, պատկերացնում եմ, Սերժը հետս լիներ, անդադ գնար գար, գնար գար, քայլեր, համբերություն չունի։ Ինքը տղաս, երեխեք, ինչ դառնամ, մի հատ սպասեք, կոնֆետ ունեմ, սենց չկար, մտածեցի մի հատ շոկոլադ բերեի։ Հետս գիտեի, որ այստեղ ես կոֆե կխմեմ։ Եվ այդ կոֆեն քթիցս է գալու, բայց մի վայրկյան ես, ահ, վախեցա։ Ես սա պետք է, պատկերացնում եք, ես ունեմ առանց այդ Apple-ի ականջակալներից, այդ որ կա այդ առանց սենց լարի, ականջներիցս թռնում է, երեխեք։ Ձեր հետ էլ է տենց լինում, խայտառակություն է։ Սյուզի ջան, մի հատ պրոբլեմը գիտես որն է, որ եղունգները երկարում է, կոպեկները չենք կարող վերցնենք, խայտառակ ենք լինում կասայում։ Սա դասավորեցի, սա իմ բլոգի փայտիկն է, գնում է այստեղ, սա ամբողջությամբ փակվելու է։ Սա մեքենայի մեջ։ Ինչ հաճելի է կոֆեն։ Էս սրանից եմ գնել, որ յուրաքանչյուր սենց լարը լինի, գնա բանին էլ, այդ, ինչ են ասում, հեռախոսի վրա։ Այսպիսի բան է, ժողովուրդ ջան։ Այսօր մազերս ուղղացրել եմ։ Ես ուղիղ սիրում եմ։ Գիտեմ, որ շատերը այդ գանգուր եք սիրում, բայց ես ուղիղ սիրում եմ, որովհետև ուղիղ, որ մազերս ուղիղ ա լինում, ինձ թվում է, թե իմ գլուխս 10 կիլո թեթևացել է։ Հիմա մարդիկ, որ չեն ճանաչի ինձ, կասեն, ինքն իրան խոսում, ինքն իրան ծիծաղում է։ Ինչ անեմ, ինչ անեմ, սիրելիներս։ Այս մեկն էր, թե մյուսն էր ականջների։ Նո, սա էր։ Դե ինչ, սիրելիներս, եկեք ձեր Անահիտշկան արդեն աշխատի, սուրճը խմեմ։ Այս ինչ հրաշալի տեղ եմ բերել, թագավորի, թագուհու տեղն եմ բերել, Անահիտ թագուհու։ Այնտեղ լիքը մարդիկ կային, ասեց, դուք ստեղ ավելի լավ կաշխատեք հանգիստ, էլի։ Այդպիսի բաներ։ Պետություն ա, էլի, պետություն, երեխեք։ Ամբողջ Volkswagen-ի և BMW-ների այդ սերիների վրա, որ իրանք պրոբլեմ են գտել, նամակ ուղարկել ա, հենց BMW-ն ա ուղարկել, և բոլորի airbag-ները ձրի փոխում են, որ գներ արժի։ Դե լավ, սկսեցինք աշխատանքը։ Ձեզ բարի դիտում, ինձ էլ բարի աշխատանք։ Ժողովուրդ ջան, մեր առաջին ձյունը եկավ։ Ձյունը գալիս է փաթիլ, նենց ուրախ եմ, թե ինչի վրա եմ ուրախանում, նենց հաճելի ա։ Ստեղ այդքան չէ, վերևը նենց հավեսին փրթում էր, հիմա ստեղ էլ ա գալիս արդեն, նայեք, տեսեք ձյունը։ Ժողովուրդ ջան, նենց երեխեք, նենց սառնամանիք ա, ձյունը տեսաք, չէ՞, ուրեմն նասկի չեմ հագել, և հիմա պիտի բենզին լցնեմ։ Յա Տեր Աստվածն ա Անահիտի, մի հատ վերարկուս հագնեմ և գնացինք։ Ժողովուրդ ջան, ես գերադասում եմ սենց ցուրտ։ Բանալին վրեն, երեխեք, կնոպկա եմ ման գալիս։ Դժվար բան ա։ Ինչքան ա դուրսը, ջերմաստիճանը որտեղ ա գրած։ Օրդինատորը։ Ոխ։ Որտեղ ա գրած։ Ուրեմն մենյու, օրդինատոր, ջիբոխ։ 3,5 աստիճան ա, բայց No, կներեք, 2.5 աստիճան։ Այս գմփոցն դուրս չի գալի մեքենայի համ։ Ճիշտ ասած, որոշեցի բենզինը լցնեմ, ասեցի մի 50 եվրոյի լցնեմ, դե այս մեքենան չենք վարում, մեկ էլ հիշեցի, որ այս մեքենան Դավիթն ա վերցնելու, ասեցի դե լավ, ասեցի լրիվ պոլնի լցնեմ, ճանապարհը, իրանց ճանապարհը բավականին հեռու է։ Հետա հիմա էլ գնամ մի տեղ էլ գործ ունեմ ու ուղիղ տուն, քանիսն ա ժամը, ժամը ժամից անցել է։ Դե ինչ, սիրելիներս, եկեք ավարտեմ այսօրվա իմ վլոգը։ Սա էլ իմ առօրյան։ Մի օր մեքենայի մեջ, մի օր ճանապարհներին, մի օր խոհանոցում, մի օր էլ մոդա եւ այլն եւ այլն։ Ձեզ ցանկանում եմ բարի դիտում, համբուրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ եւ ինչպես միշտ ասում, պակա, պակա։